Քան ժամանակ է, որ այստեղ եք։ Այստեղ օգոստոսի 17-ից 2016 թվից։ Եվ ինչ առիթով եք հայտնվել այստեղ, ինչ եք արել։ Հիմա դատապարտյալ եմ։ Նոյեմբերի 30-ին այս տարի արդեն 18-րդ տարին ա լրանում։ Կալանք եմ կրում։ Սպանություն ենթադրաբար։ Սպանության համար ենթադրաբար։ Դե առանց սպանություն հիմա չեն տալի, բայց դե հանգամանքներ ա եղել, տենց ա եղել, որ ասենք չարածիս համար եմ նստած, ուղղակի գրելով, այն երկու հոգի մարդ կա էլ էլի, հիմա որ ստացել են։ Բայց դուք կապ չեք ունեցել, ըստ ձեզ։ Ես այդ սպանության վայրում вообще չեմ եղել, չեմ գտնվել, գրելով, շարով, в общем, այսպիսի մի բառ կա էլի, ասում է, պրիցեպն պարավոզում գրելով տարել են իրանց էլ մտցրել, в общем, այդպիսի բան, եթե գնայի, օրինակ, ժամանակին դիմեի, խոսք, օրինակ, ասեի, այսպես բան ա, այսպիսի դեպք ա եղել, կարող եմ ես իմ։ Իսկ հետո դիմել եք, փորձել եք ազատվել, հասնել արդարության, եթե համարում եք, որ անարդար են ձեզ դատել։ Դե, հաշիվ չեն առնում։ Այն ինչ որ կատարվել է, կատարվել է։ Համա չարածս համար ես կալանք եմ կորում, բայց դե ում ինչ կարաս ապացուցես։ Սպանության դեպքում չեմ եղել, ոչ մի առնչություն ես սպանության հետ կապ չունեմ, բայց դե մեկ հատ հիմա եմ տվել, քանի որ այն երկու այսպիսի գոչացյալ հանցագործները գործովիները, տենց են ասում։ Իրենք էլ են այստեղ։ Հա, Կոլորումն են իրանք նստած Նուբարաշենի քրագդրագում, հա։ Հույս ունեք, որ մի օր կազատվեք այստեղից։ Բա իհարկե, հույսը վերջում է մահանում։ Քանի տարեկան եք։ 67։ 67։ Հա։ 2016 թվականից։ Ասացիք, չէ՞։ Այստեղ եմ նստած, ընդհանուր բանը, 2007 թվից եմ նստած։ Ընդհանուր էլի, բայց այստեղ Արմավերի քրագադորականում 18 տարի։ 18 տարի այստեղ։ 18 տարի ազատազրկված եք։ Հա, այո։ Դե կարծեմ 25 տարուց հետո արդեն ոնց որ շանս է բացվում, չէ՞, դուրս գալու։ 20 տարուց հետո։ 20։ Հա։ Կարանք արդեն դիմենք վաղաժամկետի։ Այդ այդպիսի օրենքներ կան են։ Ինչա փոխել ձեր կյանքում այս միջավայրը։ Դե ինչ պիտի փոխի, որ ես Որ դուրս գաք, ինչով եք զբաղվելու։ Երբևէ ինչ-որ երազանքներ, պլաններ ունեք, նպատակներ։ Բա իհարկե, բա իհարկե։ Ես սա կյանքս աշխատող տղա եմ եղել, աշխատող մարդ եմ եղել, ժողովրդական մարդ եմ եղել, երաժիշտ տղա եմ, կլարնետ եմ նվագել, ուրախությունները, հարսանիքները, այդպեսի։ Այստեղ օգտագործում եք ձեր գործիքը։ Հնարավորություն չկա։ Օգտագործում ենք, ինչ շախմատ են գալի, տարբեր միջոցառումների, դասերի, ասենք, ինչ որ կա։ Ընտանիք ունեք այստեղ Հայաստանում։ Չէ։ Կան հարազատներ։ Հարազատներից էլ սա կորցրել են բոլորին։ Որտեղից եք։ Ծնունդով որտեղից եք։ Բաքվից։ Ունեմ 4 հատ թոռնիկ, երկու աղջիկ ունեմ, մեկը Ռուսաստանում է, մեկը Աշխաբադում է, փեսաներ ունեմ խելոնք։ Բայց կապ կա ձեզ հետ, հետաքրքրվում են ձեզանով։ Եկել էին մոտս տեսակցության Աշխաբադից, եթե 10, չէ, կներեք, հա, 18 թվին, 18 թվին եկել էին, աղջիկս, փեսես, թոռնիկներս տեսակցության էին եկել։ Այն ժամանակ կապ կարելի չէր, ես Պարսկաստան ավտոբուսին գալիս աշխատում էի։ Դե հիմա ոչ մի կամ, սա կապերի խզած են, ասենք։ Ձեր ընտանիքը այստեղ է արդեն ձևավորված։ Երևի։ Դե ես հիմա բաժանված եմ, կնիկս մեծ աղջկանս հետ Ռուսաստանում են բնակվում, բայց փոքր աղջիկս ու փեսերն Աշխաբադում են, իսկ այնպես երկու քրոջս, եղբորս, հորս, մորս, բոլորին կորցրել եմ։ Ամենամոտիկ հարազատներից չկան էլ հիմա։